Դուք ուզում եք ելույթ ունենաք, ասեք, ինչ էիք ցանկանում ասել։ Ես ցանկանում եմ նորից ասեմ, այ այդ բբրեջին, որ ես մի տարի առաջ 3-4 հատ նամակ գրեցի, հիմա այս սուտի զինվորի պաշտպանակցելա ֆենաց մազերը, տոայ այլանդակ, ինչ էիր կերել կերար, ինչ էիր տեսել տեսար, ինչ էիր հակել հակար, ռադդ քաշի, կերար երեխեքի գլուխը, մեկը ես 5 հատ իմ ազգում 5 հատ երեխա կա զոհված, թաղեմ գլուխը, խուժան այլանդակ, լոշտակ, լոշտակ մեկներ կումար, ոչ բարով մարդ կոչեցյալնա, ես այլանդակի մեկ, խուժան, մեկ էլ այդ քո հետի քծած ակունցա, բակունցա, տո ես իմ ինչ գրողուցա, կարմիր մազերով, ինչ եք խայտառակ արեցիք, ամբողջ աշխարհով մեկ հայ ազգին, հայ ազգին, որ հայ ազգի դեմը վախենում էին, անենք չի, դու սրան նրա փողով գնացել ես աշխարհիս ման, առանց սրան նրա փողի ես էլ եմ գնացել, ամեն ինչ տեսել եմ, փառքով պատիվ ունենք, չնայած հիմա էլ ունենք, ձեր նմանները պետք է ոտները սրբենք ու անցնենք ետելակի, Մշտակ Փաշինյան, տեսի ինստիտուցիա, վլավստան մի կարգին բառ ասա, մի տղամարդավարի, էդ ինչա, աննան նստելա գլխիդ ու հեծնումա, էլ բան չունեմա, թեքել եմ ձեր երեսին, դատ ու դատաստանը ասուց կտնեք, բայց մեր ձեռով պետք է ետաք, լկնի շուն։